Det är cirkulärt, det är mycket koksa, det är mycket cirkulärt, mest rätt så Վերաբնակեցման ծրագրով 1997 թվականին Արցախ տեղափոխված Թամարա Գրիգորյանն այնտեղ երկու որդի ունեցավ։ Հադրութի շրջանի Սարալանջ գյուղում էին ապրում, 98-ին մահացավ ամուսինը, զավակներին միայնակ մեծացրեց։ Պատերազմը նրան բերեց Հայաստան փոքր որդու հետ, մեծ որդու մասին չունի որևէ տեղեկություն։ Դե խաչին էլ եմ ասել, մակին էլ եմ ասել, այդ կազմակերպությունները որ գալիս էին, ես պատմում էի, ասում էի, դե չկա, չկա, ինչ եմ անում։ Իմ ոտքես էլ ընկա, այստեղ կոտրվեց, ես էլ ուր գնամ, չեմ կարում քայլը, ես ացին հոգնել եմ այդ պատերազմից, հասկանում ես։ Տեղահանության դժվար օրերի մասին էլ է տագնապով պատմում, ոտքով են կտրել ճանապարհը, գիշեր ցերեկ քայլել, գյուղերում հաց փնտրելով։ Իրենց գյուղը թշնամու վերահսկողության տակ է, այսօր ադրբեջանական լրատվամիջոցների կադրերում է փորձում փնտրել իր տունը։ Այս նույն Արայք Հարությունյանը, իրանց պրեզիդենտը, որ գնում խոսում է, ինձ ասում էր, եկել ես ինչ անես, ասում էր, ընդամենս տեղ հույրես, քոչի։ Ես էլ ասում էր, բա որ քոչ եմ, ես որ եկել եմ ապրելու, էլ քոչում եմ ինչ անեմ, այդքան տարի ապրում եմ, չէ, ասի ես քան բան ես տենալուց հետո, էլ քոչ եմ ինչ անեմ, իմ տղաս միջ լացում էր մամա պապայի գեզմանը։ Թամարան արդեն 3 տարի որդու հետ ունի առողջական լուրջ խնդիրներ, տեղավորվել է Դիլիջանի նախկին գիշերօթիկ դպրոցի սենյակներից մեկում։ Նախկին գիշերօթիկի շենքում 29 արցախցի է ապրում այսօր, երեխաներ, ծերեր, այդ թվում հաշմանդամություն և հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ ունեցողներ։ Ապրում են մի ընտանիքի պես, աշխատանքի բաժանում են արել, մաքրում են տարածքը, մշակում հողը, թոշակից առանձնացրած գումարով սնունդ գնում ընդհանուրի համար։ Արցախից ստացված լուրերն էլ միասին են վերլուծում, խոսում հայապահպանության և խաղաղության հնարավորությունների մասին, սպասելիքները լավատեսական չեն։ Չեմ քնում, գիշեր ցերեկ նայում եմ, ժամից 4-ու գիշերը։ Շեփարակերտում հայ մնան, բայց վայնա մնալի։ Վայ մնալի։ Եմ մնալի վայ։ Ո՞տե մհաթորքը հայ ու ոսմա թորքը ոսմա հայ զզոցնի, որ դուրս գան։ Բայց հայը թոքի մնալու են։ Իրաս պասպորտներ չն ու իրաս պասպորտը ասում պասպորտներ թողեցեք, տները ճախացեք դուրս եք, բայց ոչ մեկը ճուր դուրս չգա։ Հայո 20,000 մարդը քիչ, հա։ Էսա 4 ամիսա բլոկադայի մեջ։ Ինչ եմ մտածում տաբացի, 4 ամիսա բլոկադայի մեջ։ Շատ վատ է։ Չեն կարող մնան։ Ստիպեմ որ դուրս գան։ Բնակարանի իրենց հերթին են սպասում Հայաստանում, կունենան իրենց անկյունը, կրկին լավատես չեն։ Ուզում եմ ես իմ տուն ունենամ, իմ անկյունը։ Ասում եմ թող տան ինձ, թեկուզ մի հավաբում տան, այնքան որ իմ մանամ գալ խիստ կրիշ կա։ Հետո ոնց են ապրելու, դա շատ բարդ խնդիր ա, շատ հիմա մենք կարող ա մի օր լինի, մի օր չլինի, բայց մեր էլի տակ ճաշը կա, երեկոյան ասենք ինչ-որ ընթրիքի մի բան կա։ Աստղիկն այստեղ զբաղվում է կազմակերպչական հարցերով, արցախցիներին ճաշ է պատրաստում։ Տարբեր կազմակերպությունները օգնում են այստեղ հանգրվանած արցախցիներին, բայց սնունդի և կենցաղային ապրանքների պակաս կա։ Մասպետարանն էլ է տալիս, ես ասեմ, մենք ընդհանուր կապված ենք քաղաքի հետ, լավ մարդիկ կան։ Արցախյան պատերազմից հետո Տավուշում մեծ թվով արցախցիներ հաստատվեցին։ Տեղահանման հետ կապված կազմակերպչական մեծ աշխատանք կատարեց ծնունդով արցախցի Ալմաստ Եսայանը։ Ինքնաբերաբար սկսվեց Դիլիջանում, Տավուշի մարզում հիմնականում Նորշին բարեգործական կազմակերպության հիմնադրումը իմ և իմ ընկերուհու Սվետլանա Լեսկիի միջոցով, որ ազգությամբ ռուս է, ելի ապրում է Դիլիջանում և իր ներդրումը այս համ տեղահանման հարցում, համ ընտանիքներին ստեղ ապահովման հարցում անգնահատելի։ Եղա միջնորդ Արցախից Հայաստանի մեջ, հատկապես Տավուշի մարզում, ու երբ որ հավաքվում ենք բարեգործական ընկերություններով, բոլորը փաստում են, որ այն աշխատանքը, ինչ կատարվել է Տավուշի մարզում, ընդհանրապես համեմատելու չի։ Տեղահանված անձանց համար իրականացրել են կրթական ծրագրեր, օգնել մարդկանց գտնել աշխատանք, շարունակել կյանքը նոր միջավայրում։ Ալմաստն ուրախությամբ է արձանագրում, որ մեծ մասը, չնայած Արցախում կորցնելով տունը, կրկին հետ են վերադարձել հայրենիք։ Հիմա Արցախում բազմաթիվ հարազատներ են ապրում։ Ալմաստն ասում է, որևէ մեկի առաջիկա պլաններում չկա կետ հեռանալ Արցախից։ Որ ամեն անգամ զանգում եմ Արցախ հարցնելու, ոնց եք, ինչ եք ուտում, ինչ եք անելու,
Իրանք միշտ միշտ քուրս մի հատ պատասխանում։ Եթե դուք լավ լինեք, մենք էլ ենք լավ։ Այսինքն բացարձակ չկա անկճվածություն, բացարձակ տեղահանման մասին ոչ մեկի մտքով չի անցնում։ Արմենի Վարդանյան, Համբարձում, Պապոյան, Գալանյուս, Տավուշ։